Մասնագիտություն, որ տոնականոր չի ճանաչում կանանց նվիրված օրը, շտապօգնության բուժաշխատողները ինչպես միշտ աշխատանքի են. Արդեն 4 տասնյակ տարի է, ինչ տիկին Աննայի կյանքը օգնության կանչի հետքերով է ընթանում, անտեսելով տոնական բոլոր օրերը։ Տիկին Աննան ասում է, երիտասարդ աղջիկ էր, ոլորտում համեմատաբար նոր, երբ իրար հաջորդեցին Սպիտակի երկրաշարժն ու Արցախյան պատերազմը։ Տղամարդուն հավասար, մասնագիտությունը ստիպել է դիմանալ այնպիսի տեսարանների, որոնք նույնիսկ սարսափ ֆիլմերում հաճախ չես տեսնի։ Երբ որ դպրոցի ծածկը վերցրեցին, փրկարարներից մեկ արտասահմանցի ինֆարկտ ստացավ այդ պահին։ Դպրոցի ծածկը վերցին, դպրոցի երեխեքը նստած, ծածկը իրանց վրա։ Այ այդ դեպքում մենք ենք եղել, մենք ենք բերել այդ փրկարարին ինֆարկտով Երևան Սպիտակից։ 24 ժամյա ռեժիմով անքուն առանց հանգստի աշխատանքային օրերի մասին հիշում է նույն բրիգադի բժշկուհին։ Բոլորով պայքարում էին անտեսանելի պատերազմի կորոնավիրուսի դեմ։ Կանչերն էին շատ, այսինքն անգամ թեթև ջերմության ընթացքում կանչերը շատ պիկային ու բոլորը սպասում էին, որ բժիշկը պետք է շուտ հասնի, առաջինը իրենց օգնի։ Պատմում են 44 օրյա պատերազմի օրերին վիրավորին օգնության ձեռք կմեկնի կին թե տղամարդ նման հարց օրակարգում չի եղել։ Տիկին Աննան COVID-ի դեմ պայքարում հոգնել արձակուրդ էր մեկնել, բայց Արցախից լուրն իմանալուն պես չի սպասել անգամ, որ իրեն աշխատանքի կանչեն։ Արձակուրդս անցկացրեցի ճանապարհներին Արցախ գնալուց վիրավորներ տեղափոխելով։ Բոլորն էին պատրաստական, բոլոր բուժքույրերը, բոլոր բժիշկները, բժշկուհիները գնացել եւ եկել են։ Պլաստիկ վիրաբուժի կյանքում էլ նոր փուլ սկսեց, երբ պատերազմը վրա հասավ։ Հիվանդանոց ամբողջությամբ սկսեց սպասարկել վիրավոր տղաներին։ Բժշկուհի աստղիկն ասում է, որ պեսկին գուցե բարդ օրեր են եղել, բայց գործը ինչպես հարկն է արել են։ Շատ տարբեր վնասվածքներ էին, շատ բարդ, երբևէ մեր պրակտիկայում համարյա չենք հանդիպել նման վնասվածքներ, պաթյունային վնասվածք հրազենային, բայց բավականին բարդ։ Հիմա պատերազմի հետքերը վերացնելն է իրենց հիմնական նպատակը։ Յուրաքանչյուր հիվանդի ժպիտով տուն ճանապարելը իրենց առաքելությունն են դարձրել։ Բաց կոտրված էր ինքը հրազենային, այո, ուղղակի սպին ներսային կողմից է, դժվար լավացող, բայց հիմա փառք Աստծո արդեն վերքը լավացել է։ Վարանդայում վիրավորում ստացած երիտասարդը արդեն 4 ամիս հիվանդանոցում է, հրազենային վնասվածքներն է փորձում բուժել։ Չի զարմանում, որ նույնիսկ իրենց տոնին կին բժիշկներն իր կողքին են ու ասում, սա ևս վկայում է, ոտքի է կանգնելու։ Վիրավոր ձեռքը բուժելուց հետո խոստանում, իր ձեռքով ծաղիկներ կբերի, իսկ մինչև այդ ձեր մարդուտը շաշնավոր էս տոնորով ու բոլոր կանաց նմանապես։ Լիլի Դանելյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։